Մի րոպե մի բան ասեմ, որքան ենք մենք սիրում գլուխ գովել այնպիսի բաների համար, որ ընդհանրապես գովելու չեն։ Ես մենակով 4 շիշ էի խմում։ Գրազգանք, ես էլ 5 խմեմ։ Մի անգամ 150-ի վրա գնացի Սևան, 150։ Պետք է 200-ի վրա 10 րոպեում մտնենք Ստեփանակերտ։ Փաստորեն, հարբեցող ու գիժ լինելը պատվավոր ստատուս է։ Ոտից գլուխ, գլուխ գովելու մասին էլ չասեմ։ Կոշիկներս Կոլիզեից է, վերարկուս մոնղոլական ուխտ, սրանից մեկ էլ Չինգիզ խան ուներ։ Ձեռնոցներս Մայքլ Ջեքսոնն ա նվիրել, Գլենդելում։ Այն օրը ծանոթացանք։ Ջակուզիս Դուբայի մարմար, մեբելս Լյուդովիկ։ Էս երկու օրն էլ պիտի թռնեմ Փարիզ, կարևոր գործ կա, դե Լուվրում մի երկու սենյակ եմ վարձել։ Հիմա ինչ եմ ուզում ասել, Բայրոնն ինքն իրեն հանճար էր համարում, չէ՞, դա լավ է, երբ դու ինքդ քո գինը գիտես։ Պարզապես ես շատ եմ կասկածում, որ նույն Բայրոնը իր հանճարեղությունը ապացուցելու համար իր կառքի վրա, օրինակ, գոլդ համարներ դներ։